Զելենսկին պահանջում է, որ Ուկրաինային ոչ թե խոսքով, այլ փողով սիրեն։ Նա United 24 դրամահավաքային հարթակի հետ է զրուցել։ Մենք բազմաթիվ երկրների հետ սկսել ենք անհատական մակարդակով աշխատել, չսպասելով տարբեր խողովակներով և տարբեր համաձայնագրերով տրամադրվելի կոգնությանը և փողին։ Այժմ ունենք զենքի, հրետանու և հոպ համակարգերի որոշ մատակարարումներ։ Այսպիսին է կյանքը, թվում է, թե բոլորը սիրում են մեզ, բայց փողը փող է մնում։ Զելենսկին ամեն օր է զգուշացնում տարբեր պետությունների ղեկավարներին, որ նրանք ինֆորմացիոն փուչիկի մեջ են ու չեն պատկերացնում իրավիճակը, քանի որ հետաձգում են զենքի մատակարարումը Ուկրաինա իրենց օրենսդրական խնդիրների պատճառով։ Եթե Ուկրաինային առաջարկեին վարկով զենք այսօր կամ անվճար ռազմական օգնությունը 1 տարի անց, մենք կընտրեինք այսօր տարբերակը։ Այլ տարբերակ չի կարող լինել, մեր միակ ընտրությունը գոյատևելն ու հաղթելն է։ Մենք փորձում ենք դա անել տարբեր եղանակներով։ Սեփական ռեսուրսները տնտեսելու համար Կիևն արևմուտքին առաջարկում է ուկրաինական զինուժը մարզել տեղում, ոչ թե երկրի սահմաններից դուրս։ Այսպես Զելենսկին ակնարկում է, որ ռազմաճակատում քիչ մարդ ունի և չի կարող իրեն ճոխություն թույլ տալ զինվորներին թեկուս սովորելու նպատակով արտասահման ուղարկելու։ Մի բան է, երբ դու մարզվում ես նոր տեխնիկայի կամ այլ սարքավորումների վրա խաղաղ ժամանակ, բոլորովին այլ բան է, երբ դու մարտի դաշտում ես և ժամանակ չունես։ Զելենսկին կրկին հիշեցրել է պատրիոտների մասին և առաջին անգամ հայտնել, թե ամերիկյան այդ համակարգերից քանի հատ է անհրաժեշտ Ուկրաինային։ Ես ձեզ չեմ ասի, թե քանի պատրիոտ համակարգ ունենք մենք։ Փոխարենը կարող եմ ասել, Ուկրաինան ամբողջությամբ ծածկելու համար մեզ անհրաժեշտ է 25 պատրիոտ համակարգ, յուրաքանչյուրը 6-8 մարդկոցով։ Երկու օրում երկու հարձակում է եղել Զապորոժիայի ատոմակայանի վրա, որը վերահսկում է Ռուսաստանը։ Երկուսն էլ ԱԹՍ-ներով։ Ռուսները մեղադրում են Կիևին ու հայտնում կամիկաձե դրոնը ոչնչացնելու մասին։ Ուկրաինան չի ընդունում մեղքը։ Նախորդին ԱԹՍ-ն հարվածել էր ատոմակայանի շենքին, որտեղ գտնվում է 6 ռեակտորներից մեկը։ Տեղեկությունը հաստատել է նաև ատոմային էներգիայի միջազգային գործակալությունը։ ՄԱԳԱՏԵ-ն այս հարձակումն անվանել է լուրջ միջադեպ, որի պատճառով ռեակտորի պաշտպանիչ թաղանթի ամբողջականության խախտման ռիսկ է առաջացել։ ՄԱԳԱՏԵ-ի տնօրեն Ռաֆայել Գրոսին էլ հայտարարել է, որ այս միջադեպը էականորեն մեծացնում է խոշոր միջուկային վթարի վտանգը։ Պաշտոնական Մոսկվան նշում է, Կիևի ռեժիմը շարունակում է իր ահաբեկչական ակտիվությունը։ Դա շատ վտանգավոր սադրանք է։ Տեղում գտնվող ՄԱԳԱՏԵ-ի աշխատակիցները հնարավորություն ունեցել են դրա մասին վկայելու։ Սա շատ բացասական հետևանքներ կարող է ունենալ։ Այսօր պաշտոնական այցով Չինաստան է մեկնել Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Ինչպես տեղեկացնում են Դաշնության արտաքին քաղաքական գերատեսչությունից, Պեկինում Լավրովը Չինաստանի արտգործնախարար Վան Իի հետ կքննարկի թեժ խնդիրների լայն շրջանակ, այդ թվում ուկրաինական ճգնաժամը։ Լիլիթ Ասրյան, Հայլուր։